Մեր աշխատանքներին աջակցելու համար կարող եք փոխանցումներ կատարել բանկի այս հաշվի համարներին. Կամ Politic.am կայքի աշխատանքները համակարգող Խոսքի ազատ հարթակ լրատվական հասարակական կազմակերպության այս հաշվի համարին։ Շնորհակալ ենք ձեր աջակցության համար, ձեր աջակցությունը թույլ է տալու մեր աշխատանքներն ավելի լայն թափով առաջ տանել։Բարև ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում եմ պարոն Արա Հարությունյանի հետ, նորից ինչպես նախկինում է եղել, հարցազրույցի ֆորմատ չէ, դասախոսության ֆորմատ, լսելու ենք պարոն Հարությունյանին։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, ձեր ժամանակը մեզ տրամադրելու համար։ Զրուցելու ենք, Բարոյ ջան։ Այո, թող այդպես լինի։ Ուրեմն, պարոն Հարությունյան, ես ձեր հեջում նկատեցի մտահոգություն, ինչը ես էլ էի ֆիքսել, այսինքն Հայաստանում տեղի ունեցավ գլոբալ հայկական Հագաթաժողով, շատ բարձր անունով, բայց այնքանի քան անիմաստ միջոցառում էր, որ ես, որ ապրում եմ Հայաստանում, դա տեղեր ունենում Երևանում, ոչ մի ձևի չհետաքրքրեց, ոչ մի ելույթ չեմ էլ ուզել լսել, այսինքն մի քանի ելույթներ լսել եմ, հասկանալով դրա դատարկությունը, իմաստ չկար հետաքրքրվել այդ սամիտով։ Դուք ինչ որ ելույթներ լսել եք, պարոն Արցունյան, ինչպես է ստացվել, որ աշխարհի տարբեր երկրներից 600 գործիչներ են եկել և ստացվում է, որ գլոբալ հայկական հավաքը ոչ մի բանի մասին էր։ Պատրեմ։ Բարոյ ջան, ես էլ չեմ լսել, ես նկարներն եմ տեսել այդ հավաքի, 50 երկրներից 600 հոգի, 17 պանելներ են, կարծեմ, սեսիաներ են, 9 պանել, 17 սեսիա, քննարկել են, ինչ-որ դեմքեր են նկարած, դահլիճներ տեղ, հետաքրքիր, կարմիր, բոսորագույն, եղեռնի գույնով ներկված, ու Նիկոլն էր կենտրոնում, դա, այսպես ասած, հայկական տուսովկա էր, այդ տուսովկաները միշտ եղել են, սովետի ժամանակ դա կար, գնում էին քեֆանել ունենց էլիտար խմբերով, հիմա էլ դա դարձրել են սամիտ, ժողով են անում, Այդ մարդկանց ոչ մեկը չի ընտրել, ոչ մեկը չի ճանաչում այդ 600 հոգուն։ Ես չգիտեմ որևէ մեկը, որը ունի, ասենք, թե ներդրումներ հայկական քաղաքագիտության մեջ, հայկական քաղաքականում։ Իրար զանգում են, ասում են, գնում ենք հավաքվենք Երևան, հեռախոսով, դասավորում են, գալիս են, ժողովն անում են, իրենց կայֆերը բռնում են, դրանցից ոչ մեկը իրեն հաշիվ չի տվել, որ եկելա Նիկոլին ա լեգիտիմացնում, իրական։ Թե ինչ էի խոսում, չգիտեմ, լսելու էլ չի։ Անիմաստ է, որովհետև երկար տարիներ միշտ դրանց լսել եմ, ոչ մի բան չեմ տեսել, ոչ մի արդյունք չեմ տեսել, ու սա իմ կարծիքն է, ձեր կարծիքն էլ դուք սկզբից ասեցիք, որ չեք հետաքրքրվել, հիմա կողքից նայողները կասեն, չհասկացանք, դուք ով եղաք այդ 600 հոգուն անպատվում եք։ Ես եմ, Արա Հարությունյանն եմ, թոշակառուի եմ, 75 տարեկան եմ, աշխարհ եմ տեսել, ի տարբերություն Դիլիջանից Երևան ճանապարհը կտրած ու երկրից դառած Նիկոլի, որը թրիկից վերև չի բարձրացել։ Ու կարող եմ հետ գնալ հայկական բոլոր ղեկավարներին ու երկրորդ դեմքերին, դրանց դեպուտատներին, Լևոնից սկսած։ Լևոնը նորարաշի ցեխերից մի կարճ ժամանակ Լենինգրադ է եղել, այդ է իր տեսած աշխարհը։ Ռոբն ու Սերժը էդ էլ չեն տեսել, իրենց գյուղերից հասել են Երևան, կբրդեն դրանց, սարքել են տեր, երկրի տեր, ու սենց գեղացիներով հավաքվել են, իշխանություն են կազմում, ու զարմանալին էնա, որ աշխարհում իբր թե կյանք տեսած, ուրիշ երկրների դրվածքներ տեսած մարդիկ գալիս են այդ աթարաշենի հավաքներին մասնակցելու։ Սա էլ համարեք, որ ես եմ բանանում, այսպես ասած, ձեռնոց նետում այդ 600-ին, ցանկացածին հրավիրում եմ խոսակցության։ Ցանկացածին, ուզում են 50 հոգով, ուզում են 100 հոգով, ուզում են մենակ, ցանկացած ֆորմատով հետները խոսամ ու տեսնեմ հետո տեղ ինչ կմնա իրանցից։ Մարդիկ, որոնք մի միտք չունեն, ասած, հայկականում, քաղաքագիտականում, որևէ բան, այսինքն մենք կեղծ ապրով ենք ապրում, կյանքով ենք ապրում, պետությունը կեղծ, քաղաքականությունը կեղծ, քաղաքագիտությունը կեղծ, դեմքերը կեղծ, երևելիները կեղծ, կնանիք նկարվել են, դա գրել են
Հայոց ո՞նց էր գրած Արտակարգ կանենք էր, թե ինչ, վեց ագնոսներով նկարվել են։ Ու չեն էլ ամաչում, 350 էլ լայք, արտակարգ չէ, ինչ ուրիշ բան է։ Հայկական իրականությունից ամոթը վերացել է, տրամաբանությունը վերացել է, նորման վերացել է, սենց ո՞նց կարելի է։ Այդ ժողովին մասնակիցները ես հաշիվ տվել են, թե ինչ են անում։ Եկել եք Նիկոլ եք լեգիտիմացնում, գենոցիդ եք լեգիտիմացնում, Ղարաբաղի կորուստ եք լեգիտիմացնում, Նիկոլի վարած քաղաքականությունն եք լեգիտիմացնում, ձեզ հաշիվ տվեք, թե ինչ եք անում։ Ընդեղ մի հատ ֆիզիկոսի տեսա, մի կինա Ամերիկայում դարլա ֆիզիկոս, լսի, դու մասնակից ես քո ասպարեզում, եկել ես Հայաստանում էլ պաշտոնավարում, Հովակիմյան ա կարծեմ անունը, քեզ հաշիվ տալիս ես, թե դու ինչով ես զբաղված։ Ես ինչ ես անում դու։ Բան Արտյոմ, նկարը վերնագրված էր Հայաստանի տաղանդավոր կանայք, բայց խոսքը դրա մասին չի մնա։ Տաղանդավոր կանայք, Հայաստանի տաղանդավոր կանայք։ Ուրեմն ես իմ ձեռքի տակ եմ պահում հետաքրքիր գիրք, կա պարոն Արտյոմ, կարող կարդացած լինեք։ Այո, կարդացած եմ։ Այո, մի սովետական հայտնի անեկդոտ կա, որ Չուկչային արծում են, չիտա Աշկինիկ, ասում է, Չուկչան չիտած էլ, Չուկչա պիսած էլ, այնպես որ, բան արծում, տեսեք, ես մի թեմայի մասին էի ձեզ հետ ուզում խոսել, եվ հետաքրքիր է այս եթերի ընթացքում թերթում էի ձեր այս հեղինակած մտքերի ժողովածում, եվ այս հենց այն բարձրացվելիք հարցի մասին միտք եմ կարդում։ Երիտասարդությանն առաջնորդ պետք չէ, երիտասարդի առաջնորդը իր հանդգնությունն է, իր կամքի պարտադրումը դիմացինին, իր արժանապատվությունը արժանապատվության տեր կանգնելու երիտասարդական արժույթը։ Հայաստան ուր է երիտասարդությունը, պարոն Արտյոմ։ Ոչ մի պրոցեսի, որպես առաջնորդող, որպես պրոցես գեներացնողներ, ավելին հետ քաշված են և շատ փոքր իրենց անձնական խնդիրների դեպքում կարող են խոսել։ Ես անկեղծորեն զարմացած եմ, հարցի պատասխանը չունեմ, թե ինչու է Հայաստանում երիտասարդություն այսպես։ Եթե անգամ իրենց անձնական շահերի տեսանկյունից դուրս գան, էլի պիտի իրենք ակտիվ լինեին, որտեղ Նիկոլ Փաշինյանի բերած պատերազմի հետևանքով առաջինը զոհվում են երիտասարդները։ Այսինքն իրենց կյանքի հետ կապված որոշումներ են կայացում, ինչու են այսպես պասիվ կամ գոյություն չունեն, կարելի ասել։ Էջերից մեկում մի ուրիշ միտք էլ կա, արու ծնվում են, բայց տղամարդ միջավայրն է կերտում, այդ միտքն էլ կա, հետագայում կհանդիպեք, այդ երիտասարդությանն էլ միջավայրը կերտում, որոշ չեմ, եթե մարդ ծնվում է մի ընտանիքում, որը միշտ հոգսերի մեջ է, տնտեսական, ֆիզիկական, հարաբերությունների հոգսերի մեջ է, շրջապատի հետ, երկրի հետ, քաղաքականության հետ, ամենի հետ, ու իր մոտ միայն նսենց յոլա գնալու, ողջ մնալու ռեժիմը, այդտեղ երիտասարդ, հասակավոր, հասուն մարդ, արդեն բոլորը խառնված են, այդտեղ արժանապատվությունը երբեք կյանք չի մտնում, իրենք զբաղված են իրենց օրվա ապրուստի հարցերը հոգալով, դրա համար արժանապատը երբեք չեն լինում։ Ես միշտ մտածել եմ, օրինակ, թե հայ գրողներին, ասենք 19-րդ դարում, ինչի հաշվին են դրանք ապրել, ով պետք է իրենց գրած գրքերը առներ, որ իրենց մուծվե փոխտար այդ մարդիկ ապրեին, բոլորը աղքատ են եղել, մի կերպ գոյատևել են։ Այդ մթնոլորտում, երբ որ հասարակությունը տեր չի կանգնում իր երևելի մարդկանց, որոնք հասարակական կարծիք են ձևավորում, երիտասարդություն էլ չի լինում, ոչ մի բան էլ չի լինում։ Երիտասարդը պետք է կրտվի, մարդը, զարմանալի բան ասեմ ձեզ, շիմպանզեի բանը, ձակը հասունանում է 16 տարեկանում, նույնն էլ մարդն է մոտավորապես հավասար տարիքապետ կրտվելու համար, ու այդ կրթական ժամանակահատվածը բերել են նաև ֆիզիկական չափերի, կամաց մարդը 16 տարեկանում լիարժեք հասակ է ձեռք բերում, և մտավոր, և ֆիզիկական հասակ է ձեռք բերում, այդ երկար ժամանակը պետք է որ իրան բնությունը այնպես է եղել, որը 16 տարին պետք է իրեն սովորելու համար, իրեն կրթելու համար, որպես այդ հասարակության անդամ,
Կատվի ձագը չէ 3-4 ամիս հետո արդեն չափսերով կարող է փոքր, բայց վարկով լրիվ կատույա, ամեն ինչ հասկանում է։ Բնազդային են նրանց մոտ պրոցեսները, մարդու մոտ բնազդայինը քչացած է, սովորելու վրա է, կողքինից է սովորում, ավակներից է սովորում, իր նախորդներից է սովորում, որոնք բանավոր խոսքով նրան փոխանցել են գիտելիքը։ Հայաստանում այդ մենք մոտեցել ենք մոտավորապես շիմպանզեի վիճակին, 16 տարի աճում ենք, բայց այդ մտավորը չի անցնում, չի հաղորդում, նախկինների տված գիտելիքը չկա, նոր սերնդին չի փոխանցում, որտեղից այդ երիտասարդ ազատ համարձակությունն ունենա, արժանապատվությունն ունենա, չի կրթվել։ Դա հենց մեր ընթերցում, այդ պատճառով էլ մեր քաղաքականությունն է այս ձևի։ Դուք տեսնում եք, Նիկոլը հավաքեց երեխեքին, գրեց ցուցակով, ասում է գնացեք ընտրեք։ Ու ամբողջ ժողովրդից այս 600 հոգի հավաքվածներից ոչ մեկը այսօր էլ Նիկոլին չի ասում. Լակոտ, դու ցուցակ ես դեմ տվել, անունը դրել ես ժողովրդավարություն, իշխանություն ես զառել։ Ու օրը մեկ էլ Բիլիսեկի փողն ես ավելացնում, հիմա էլ սարկես 5-6 միլիարդով ավելացրեց, սարկես կարծեմ 73 միլիարդ։ Միլիսեկի փողը։ Ինչ եկելա կես տարին մեկ Միլիսու փողը ավելացնում։ Միլիսենովա իր թիկնապանն է։ Ես դա եմ տեսնում, ուրիշ բան չեմ տեսնում, իշխանություն չկա մեզ մոտ։ Մեզ մոտ ստրկատիրական վիճակ է։ Այս ստրկատիրության պայմաններում որտեղից արժանապատիվ մարդ։ Պարոն Հարությունյան, հետաքրքիր է, որ ձեր այդ միտքը այլ ձևակերպում, ես հանդիպել եմ քուրդ առաջնորդ Աբդուլլա Օջալանի հեղինակած գրքերում, որտեղ ինքը օրինակ էր բերում իր ժողովրդի դժբախտությունների վրա, դժբախտությունները բացատրելու համար, օրինակ էր բերում հին Հունաստանը, որտեղ 11-12 տարեկան տղաներին տանում էին իրենցից մի քանի անգամ ավելի հավաք տղամարդկանց մոտ, որպեսզի սեռական կապի մեջ մտնեն նրանց հետ, ասում են այդ կերպ սպանում են այդ պատանիների մեջ տղամարդ դառնալու հնարավորությունը։ Հիմա ստացվում է, լավ, մեր մոտ այդ ճանապարհով չեն գնացել, բայց մեզ մոտ է երիտասարդների մեջ սպանել են տղամարդ դառնալու, արու դառնալու, հա, տղամարդ որձ դառնալու այսպես հնարավորությունը, եւ շատերս մենք տեսնում ենք մարդկանց, որոնք ուղղակի պատրաստ են հրահանգներ կատարելու, ընդ որում տեսեք, մարդը, որը իր հայրենիքի համար օրինակ պատրաստ չէ որևէ մեկին ապտակ տալու, ասենք Նիկոլի ոստիկանին, իր բարեկամ ոստիկանին, պատրաստ է հրահանգով մարդ սպանելու, սա ի՞նչ բանի արդյունք է, դեգրադացիայի արդյունք է, որ ինքը ամեն դեպքում պատրաստ է, չէ՞, մարդ սպանելու, բայց հրահանգով միայն, սա ի՞նչ։ Ինքը մարդ սպանում իրականում փողի մի կտոր հացի համար, ինքը գիտի, որ սպանեց, հրահանգով սպանեց, իր բանը հավելավճարները կշատանան, աշխատավարձը կշատանա, ինքը կհամարվի լավ միլիցա, Նիկոլի լավ միլիցա, ու ինքը գիտեք ինքը ինչու է ինքը այդպես անում, ինքը միլիցա էր Լևոնից սկսած, իր հերն էր միգուցե միլիցա Լևոնից սկսած, ինքը գիտի, որ միլիցեն բանա, ամենավստահելի պաշտոնն է Հայաստանում, ամենաանխափան, ոչ մի պրոբլեմ չունես, միլիցա դարի մարդկեր, հերես, տղայես, թորներով, ամբողջ ցեղով կարած, ամբողջ մի քանի սերնդով կարակ միլիցալնեք, մարդ ուտեք, ու ոչ մի անգամ պատժի չես արժանանում։ Արմեն Գրիգորյանին դադարանում է, դադավորը սպանեց այդ քնիկը, ոչ մի բան, այդ ամբողջ ցեփոճկի մեջ նստածները, դադախազով բանով, սանկցիա տվողներով, բանտապետով բանով, բոլորը մասնակից են եղել Արմեն Գրիգորյանի սպանությանը, ոչ մի պատասխանատվություն։ Այդ երեխեքին փչացնելը իրանք էլ սեռականով չեն անում, տնտեսապես են փչացնում, հերը փող չունի, մերն էլ ասում է, տեսար հարևանը, տեսար ինչ արեց, արա, տունը նստած ես, դարմա այդ, գնա դու էլ արա, այդ միլիցու կնիկն անան ասում, գնա մարդ կեր, բեր տունը պահի, են էլ կերած մարդակերության վարձը բերում ա տուն, երեխում որ տալիս ասում, լակոտ զղտկվի, գիտես ես մարդու արունը, երեխան էլ գիտի, որ մարդու արումն է ինքը կերել, խի արժանապատվությունն ես երկում չկա, դրա համար բանակը ջնջխեցին, դրա համար հանգիստ գրեց 4 ժամ ինքնաթիռեմ առել, առանց մեկից հարցնելու, չգիտեմ առելա չի առել, ինչ ատկատներ են եղել, ինչ փողակերել, Հայաստանում լկտիության ու անսահմանությունը, մարդկային լկտիությունը ոչ մի չափ չունի, որտեղ պատիժն է վերացած, իսկ դրա էլ արմատը նաև, որ տնտեսություն չունենք, մարդիկ սոված են, չգիտեն ոնց ապրեն, տեսեք դուք ջերմոց ունեք, դրա հաշվին ունեք անկախություն,
կարողանում եք ապրել։ Բնավորությամբ էլ այդ մարդը չեք, ես դի եք, կողքից եք նայում հարցերին։ Հայերից, հայ բաներից, լրագրողներից ջերմոց ունեցող չկա, իր տնտեսություն ունեցող չկա, լրագրությամբ են ապրում։ Լրագրությունն էլ պահանջում է իրանցից ծախվել, ճկվել, օլորվել, ենթարկվել, հաճոյանալ, սրիկայանալ, բացում եմ հայկական բաները, լրատվությունները, փորձում եմ մի բան կարդալ, զզվանք է, սարսափելի բան է, ոնց կարելի է, ճգնաժամային, անդրագույն վիճակում է երկիրը գտնվում, ազգը, գենոցիդի մեջ ենք մենք փաստացի, անպայման չի գենոցիդը բոլոր դարերում յաթաղանով լինի, նաև այս ձևով ալնում, 150,000 կարաս 10 դառնաս Հայաստանի քաղաքացի, լսեք ինչ օրենք են ընդունում, դեգեներատներ 150,000-ը Էրդողանի համար փող չի, 1000 հոգու կտա, կասի գնացեք սաղ հայերին կերեք, ինչ եք այդ օրենքը ընդունում, որ միլիցուն փող տակ, որ միլիցեն ձեզ պաշտպանի, բյուջե եք լցնում, թե ջեբներդ եք լցնում, գիտեք որևէ մի այլ երկիր, որ նման բան է անում, Ամերիկան 100,000 ներդնողին գրին քարտ է տալիս, ոչ թե քաղաքացիություն, գրին քարտ, Ամերիկայի պես երկիրը այն էլ ստուգում է, թե այդ մարդն ով է, չէ, 100,000 սխալած, միլիոն, Հանարջյան, դուք խոսեցիք բանակի մասին, ես ինձ համար շատ ցավալի է նկատել, որ Հայաստանի գլխավոր զինվորականը, գլխավոր շտաբի պետը, խոսում է այնպիսի բաներ, որ չգիտեմ, պահակը բանից անտեղակ չեր խոսի, ես մի օրինակ բերեմ, որպեսզի հասկանաք, եթե չեք լսել իհարկե, զինվորական գործից ինչքան հեռու է, լրագրողներն հարցնում են, թե ինչու այս շրջափակման մեջ գտնվող ադրբեջանցիներին գերի չեք վերցրել, ի վերջո իրենք էլ մեզ են գերի վերցրել, մեր զինվորականին, գլխավոր շտաբպետը ասում է, որ գերի վերցնելու համար մեզ պետք է ընդհուպ մոտենալ ադրբեջանցիներին, իսկ դա իր մեջ ռիսկեր է պարունակում, գլխավոր զինվորականն է ասում, հիմա ես նայում եմ հին շումերների մոտ զինվորականներն ինչու էին այսպես հողատարածքներ ստանում, սեփականություն ստանում, որովհետև իրենք իրենց կյանքը դրել էին պետության պաշտպանում էին պետությունը, ընդ որում հստակ արձանագրված էր շումերների մոտ, որ եթե դու դադարում ես ռազմական գործով զբաղվել, այդ արտոնությունների ձրկվում ես, հիմա ինչպես է ստացվել, ես էլ ամեն անգամ այդ դեգրադացման մասին եմ խոսում, հիմա էլ զինվորական կյանք է դեգրադացման մասին, ինչպես է ստացվել, որ այսպիսի գլխավոր շտաբի պետը ունի արտոնություններ, ծառայական մեքենա, միլիոնների հասնող աշխատավարձ, ինքն է սաղան, այնտեղ զոհվում են, դիակել չի կարողանում բերել, դա ասում է ինչ անենք, ադրբեջանցիները թույլ չեն տալիս, սա էլի մեր հասարակության խնդիրն է, չէ՞ որ մենք ներում ենք իրեն, մենք հասկանում ենք, թողնում ենք, որ իրենք աշխատեն, դա գալիս է 91 թվից, երբ որ սադարակում սկսեցին կռիվները, Վազգեն Սարգսյանը միջնորդ էր, գնում էր ասում էր տղեք ոնց է, ընդեղ ասում էին սենց սենց, սա գալիս էր հեշը ասում էր, ընդեղ սենց սենց է, մի քանի գնալ գալուց հետո ինքը դարավ հայազգի զինվորական առաջնորդը, կյանքում թվանք չբռնելով, այ իր համար Սասունցի երգեր երգող կար Բեխավուրսն, անունը չեմ տալիս, ես մոտ եմ եղել հետը, մի ֆակուլտետում սովորել ենք, մի կես տարուց դարավ Մեղրու տամոժնի պետ, հետո սկսեց Կարակուլի շուբայով մանգալ այդ տղեն, որը նորից գյուղի աթարներից եկել էր Երևան, հետո էլ երկելով դարավ տամոժնի պետ, այդ հիմիկվա զինվորականի նախորդներն են, այս ամեն ինչը ժառանգել են, այդ գրաված հողերը բոլորն օգտագործեցին, մաքսիմում մի քիչ հաց ցանեցին, ովքեր էին ցանողները, գեներալները, չէ, հայտնի է, չէ, դա հողը գրավել էիք ինչի համար, որ գեներալները հաց ցանեն, գծերը քանդեցին, ծախեցին, ամբողջ այդ գծերը քանդեցին, ծախեցին Իրանին, որպես մետաղի ջարդություն, հիմա որ Ալիևն ասում է 5 կոնտրիբուցիա եմ ձեր վրա դնելու այս ավիրատությունների համար, ինքն եկել է այդ թուրքաբնակ ռայոնները, տեսելա տները քանդածուն, այտենց հոխորտում է, ինքը չի կարա այդ կոնտրիբուցիան դնի մեր վրա, որովհետև ինքն էլ գենոցիդ արել մեզ, բայց խնդիրն ուրիշ է, գրավում էիք ինչի համար այդ հողը, որ պաշտպանեիք, չէ՞ ձեզ, պաշտպանական շրտն էիք մեծացնում,
միջանկյալ տարածք էիք ստեղծում, զոնա էիք, բուֆերային զոնա էիք ստեղծում, որպեսզի հետո հետագայում հարձակումների դեմ նառնեք. Բայց ձեր տնտեսական քաղաքականություն դարավ վայրենություն, ձեր գեներալիտետը դարավ վայրենի, զինվորի գլխին դրած վայրենի, ու այդ վայրենի միջիններից մեջեր ջահելներն եկան, որոնք ոչ մեկը զինվորական կրթություն չունեն. Այդ չինները ստացել են, Հայաստանում քանի գեներալ կա? Ես չգիտեմ թիվը. Երևի հաստատ Ռուսաստանից չա։ Ահա։ Բանի այդ ամերիկյան ֆիլմերը, երբ որ նայում եք, ամերիկյան ֆիլմերում ամենաբարձր դետեկտիվը, որ դուք կլսեք անուն, լեյտենանտն է։ Միա տանջատեմ, սրան։ Դե լավ կհանգնենք դեռ։ Լեյտենանտն է։ Հայաստանում լեյտենանտից սկսվում է, գնում են գեներալ են հասնում։ Այդ նույն ոստիկանները, չիները նայել եք դրանց, քանի հատ աստղները շարած, այդ ֆուրաշկին ինչ ձևի վերեքները կախած, դարսած. Մենք իրականությունից կտրվել ենք, մարդկությունից կտրվել ենք, ոչ մի բանի հետ հաշվի չենք նստում, ու այդ 600 հոգուն, որ հավաքվել են, ես պաշտոնապես եմ ասում, Հովակեմյանից սկսած, ակադեմիկոս է երևի, շատ արժանավոր կին է իր ասպարեզում. Լսեք, դուք եկել եք Նիկոլեկ լեգիտիմացնում, մի հատ հաշիվ տվեք ինչ եք հավաքվել, անունն էլ դրել եք Սամիթ, համահայկական, համասփյուռ հայության, Վարժնի նստած դեմքով խոսում է. Ինչ է կատարվում։ Ու ասենք թե լսում ես բաները, մարդկանց, որոնք քաղաքական դաշտ են գրավել, սելֆիներով, հաղորդումներով, կամ գնում են հարցազրույցների բաների, Նիկոլն էսենց կանի, են մյուսն էսենց կանի, էսենց կլնի, են էսենց, բոլորը գուրու եք դարել, լսեք, կապիտալիզմը մտավ Հայաստան, կպարձվեց, որ անասունների համար էր մենակ, մարդկանց համար այդ կապիտալիզմը դժոխ դարավ, ինչ կապիտալիզմ, ծրկատիրություն է տեղ հաստատվել, ու ոչ մի բան չես կարա անես այդ ծրկատիրության դեմ, որովհետև այսենց սովածները 500-600 հոգով գալիս են, լեգիտիմացնում են ամեն ինչը. Բան Արտյոմ, ակնհայտ է, որ մենք օրենքների պակաս չունենք, այսինքն կյանքի բոլոր ոլորտների վերաբերյալ օրենքներ կան, կա սահմանադրություն, կան տարբեր այսպես կոնվենցիաներ, որին միացել է Հայաստան, բայց Հայաստանը կարծեք թե իմ համոզմամբ, կարծում եմ այստեղ կհամաձայնեք եւ դա ձեր գնահատական վերլուծությունը կլսեք, Հայաստանը ունի բարոյական օրենքների բացակայության խնդիր, այսինքն չկա արժե համակարգ, կա օրենքներ, որից խուսափելը միշտ կա ու կա, բայց չկա ներքին արժե համակարգ, որը ամեն մարդու կվերահսկի, կսահմանափակի իր քայլերը իր այլանդակությունների մեջ. Սրա մասին ինչ կասեք, համաձայն եք թե ոչ? Ուրեմն չգրված օրենքների մեջ մի մեծ շարան կա, որոնք բարոյական օրենքներ են, բարոյական չգրված օրենքներ, չգրված օրենքներ կան վրեժի մասի, վրեժի ասպարեզի, արժանապատվության և բարոյականի մասին կա։ Հիմա կախված նրանից, թե այդ օրենքները փոխվում են, չգրված օրենքները, օրինակ հիմիկվա օրենք ա դարել, եղունգ ունես գլուխդ քորին, ով ես ես փալանը, այսինքն դրանք նոր ստեղծված օրենքներ են, այդ օրենքները այդ ժամանակի ճշմարտություններն են արտահայտում, այս պահի ճշմարտություններն են, որոնք ասում են միլիցու համար, այդ միլիցու գերդաստանի համար այդ բարոյական օրենքը, երեին շմարտ, գնա դու դարի միլիցա մարդուն կեր, դու լյուբոյին վատություն կարաս անես ու ապրես, այդ ա դարել ներկա բարոյական օրենքը, այսինքն մենք որ միշտ երբեք ինքնուրույն չենք եղել մեր պետականության տերը, հարմարվելու յոլա գնալու այդ ամբողջ դաշտում գոյացել են այդ պարազիտները, մակաբույսները, որոնք իրենց բարոյականությունն են տարածել որպես հանրային բարոյականություն։ Հարևանն ասում է, արա չես տեսնում այդ միլիցը ոնց իշլավ ապրում, դու էլ դարի միլիցա, ինքը չի կարող ցույց տալ օրինակ մի նորմալի, որը իհարկե սոված է ապրում, ինքը չի կարող այդ սովածին, գիտնականին կամ ինչ-որ խելքը գլխին մարդուն, արարող մարդուն, ինքը դրան չի կարող իր երեխայի համար որպես օրինակ բերի, ոնց էս քրչոտին օրինակ ես բերում, որ ինչ այդ սովածին, դրա համար էս շերտը վերանում, հա, օրինակելի են դառնում, մենակ բանդիտները, դոդը, լֆիկը դառան մեր համար ստանդարտներ, մարդ դաստիրակելու, սերունդ կրթելու ստանդարտներ դառան, դրա համար այդքան մեր մոտ հիմա թիկնապահ կա, վզերը հաստացրեցին, դառան թիկնապահ, փողը տալիս են,
վերևի շեֆերը փողը տալիս են։ Այ երբ որ այդ բարոյականությունը կերտվում է պահի պահից ու դու չունես այդ պահի ինքնուրույնությունը, դու դառնում ես անազնիվ, որովհետև բարոյականությունը թերազում է, դու անազնիվ պետք է լինես, որ ապրես։ Այդ անազնվությունը, երբ որ մտնում է քաղաքականություն, դառնում է ռուսատիացություն։ 70 տարի սովետի կերտած Հայաստանում ապրելով, Երևանի բոլոր շենքերը, քաղաքների բոլոր շենքերը, յուղի կարգին տները սարքվել են սովետի օրոք։ Սովետի բարիքի շնորհիվ 3 կոպեկանոց սալյարկայի ու բենզինի շնորհիվ են սարքվել։ Սովետական տոլերանտության շնորհիվ են սարքել, երբ որ Հայաստանին հլը մի կողմից էլ կենտրոնից դոտացիա էր գալիս։ Այդ դարմայետները շուրեկան դարան, հայ սովետը ի՞նչ ես խոսում, բռնապետ էր։ Սովետը կարող է իր համար էր բռնապետ, ռուս ազգի համար էր բռնապետ, բայց քո ազգի համար փրկարար էր։ 70 տարի աղի պես ապրեցիր, ոչ մեկի համար չէր։ Ես ներեմ, այդ դաղանը դրում եմ հոշոտեց։ Այդ դաղանը, դու ի՞նչ ինչ ես ասելու, բարեժան չմոռան։ Այդ դաղալությունը, որը դարավ քաղաքական դաղալություն, ընտանիքից դուրս եկած դաղալությունը, մեզ հոշոտեց որպես մարդկանց։ Դուք ուրեմն Հայաստանի իրականությունից մի փոքր հետ եք մնացել, Հայաստանում առաջ են գնացել, ոչ թե սովետը բռնապետություն էր։ Հիմա շատերի մոտ ես լսում եմ, որ սովետական միությունը, Ռուսաստանը, Հայաստանը թալանելով կառուցել է իր պետությունը, այսինքն սովետական միության տարիներին թալանել է Հայաստանը, Հայաստանի հարստությունները եւ դրանով պահել մեծ Սիբիրը, պարոն Արցունյան, եւ այդ հերավոր արևելքը, Սիբիրը եւ մյուս մեծ ռեգիոնները։ Բայց իրոք սրան մարդիկ հավատում են եւ հետաքրքիր է մի բան, սա էլ կարծում արժեքային դաշտում պետք է նկատել։ Եթե կա անկերություն, դաշնակցություն, այսպես ռազմավարական դաշնակցային հարաբերություններ, որը սովորական կյանքում կարելի ասել ընկերություն, ապա ընկերությունը ենթադրում է իրենից փոխօգնություն, եւ ես ինչ եմ նկատել, որ մենք միշտ որպես հայաստանցիներ դժգոհում ենք Ռուսաստանից, ասում ենք, դե մեզ զենք չուղարկեց, փող չտվեց, գազը չեժանացրեց, զինվոր չուղարկեց այստեղ զոհվելու, Ադրբեջանի հետ չկրվեց մեր համար, Թուրքիա հետ չկրվեց մեզ համար, բայց մենք որպես պետություն եւ հասարակություն 9 ամիս պատերազմի մեջ գտնվող Ռուսաստանին անգամ կես աջակցող տող չենք ասել։ Սա էլ է, չէ՞, դաղալություն կարծում եմ, որ դու կարծում ես, որ ինքը քեզ պարտական է, ինքը պետություն է։ Սերիկայությունն է, Բարեժյան, այդ հայերին թվում է, թե բանը մեզ դրսից չեն տեսնում, թե մենք ով ենք, չեն տեսնում մեր գեներալից հետ նովա, մեր միլիցե նովա, մեր թագավոր նովա, մեզ առաջնորդ տող նովա, մեր կուսակցությունները ցուցակային ովքեր են, մեր ներքին սրիկայությունները իբր թե դրսից տեսանելի չեն։ Լսեք, կատուն, ես կատվին, երբ որ ուզում եմ բռնեմ, ինքը թաքնվում է որևէ մի առարկայի հետևը, իր մարմինը չի երևում, փորձում է մենակ աչքերով ինձ տեսնել, իր մտայնությունն է, որ տես, ես թաքնված եմ, դու ինձ պետք չտեսնես, հասկանում ես։ Կատվի մոտ սեփական անձը չտեսնելու բանը ինստինկտը դրած է։ Դու մարդ ես, քեզ թվում է, թե ռուս դսից քեզ նայում են, չեն տեսնում։ Հային թվում է, թե ռուսը չի տեսնում, թե դու ով ես, քու ակադեմիկոսով մինչև հավաքարարն ով ես։ Ինքը չի տեսնում, որ դու 70 տարի գենոցիդ չես ունեցել, առոք ապրել ես, քաղաք ես սարքել, հրաշք Երևան ես սարքել ռուսի շնորհիվ, ու այսօր դու Թուրքի հետ բարիշում ես ռուսի դեմ, քեզ թվում է ռուսը դա չի տեսնում։ Քեզ թվում է, որ Պուտինը տենց շփտալով խոսում էր, Ալիևն էլ սենց հայացքը նայած, թե դու արա սրանց հետ ի՞նչ գործ ունես, արա չես տեսնում, թե մարդ չկա։ Քեզ թվում է չեր հասկանում Պուտինին, ինքը ստիպած է անում, բայց ինքը ստիպածի սահման ունի, երբ որ դու բոլոր սահմաններն ես ասում, հարցում ես, ախր ինչի վրա եմ հույս դրել։ Հույս դրել եմ այս կատարյալ դավաճանների վրա։ Հələ գտնեմ ուրիշ ֆորմուլա, միգուցե հնարավոր է Թուրքիա հետ բարիշել։ Միգուցե ես կարամ իմ խրամատները վերևներն փորեմ Կասպիցովի կողքերը դիմադրեմ, որովհետև սրանց հնարավոր չի բավարարել։ Հայերի արածները ոչ մի ստանդարտի մեջ չեն մտնում։ Ես բարձագույն վիճակում գլոբուսը դեմը դրես էլ ամեն ինչ բարձր։ Բա դու հույսդ կապես Պապյանի ասածների հետ, Ֆրանսիայի Մակրոնի հետ, Անգլիայի հետ, որևէ մեկի հետ կապես։ Քաղաքագիտությունը տշես մի կողմ ու դու ասես, հա, ռուսն է մեզ գենոցիդել Թուրքիայի հետ։ Սա իրանք են արել։ Ծախվող ապրանքա, չէ՞։ Այդպես բան ես ասում, այն դեբիլն էլ, որը կյանքում ոչ մի հարցի մեջ խորհրդ
Հայլը ճիշտ ասում էլի։ Այ դեպիլ ապրած է տունը ռուսի սարկազմնա, ռուսի շնորհի սարկազմնա։ Ռուսը չլներ միջի հիմա դու երբեք գոյություն չունիր ունենա, որովհետև քեզ ոչ մեկը չէր պաշտպանի թուրքի դեմ։ Այդ թուրքերը այսքան տարիներին իրանց մոտ դարձան բայրակտար սարկող, իսկ դու մնացիր մարդուտող քումիլիցեքով։ Հիմա այդ համատի դուր ես ասել թուրքն ուրա ասել, հրա։ Բա այդքան օբյեկտիվություն մեջը չկա, այ հայ, որ մի հատ քցես բռնես հիմա դու ով ես։ Այ այս դարում, այս պահին դու ով ես հայաստանցի հայ։ Դա դրսի հայերն էլ հետը։ Այս տաղալությունը կերելա ձեզ, արա, մի հատ հլա ձեզ լավ նայեք։ Ով պետք է ես ազգին ասի, եթե ոչ ես, 75 տարեկան եմ։ Համոսահյանը պետք է ասեր, այն մարդը ողջ չէր այդ ժամանակ, կենթանի չէր, մեռավ, շուտ մեռավ, չստացվավ։ Չապրեց մինչև մեր օրերը, որ ձեզ ասի, անասուններ, ես ինչ եք անում։ Թումանյանն է խոսացել, Թակոբի ռիսկեն արել խոսացել են, բայց վախում են ձեզ բան ասեն, ասում են, լսի, գենոցիդ կերած ազգա, ոնց այս մարդիկը գենոցիդված են սրանց, էլ ոնց ասենք, յա, բայց նոր գենոցիդի եք գնում, ոնց չասենք։ Բան Հարությունյան, եթե թույլ տաք ձեր բանաձևը, որ միանում ենք թուրքերին ռուսների դեմ, ես կասեի, եթե թույլ տաք ձեր թույլտվությամբ այլ կերպ ձևակերպեմ, միանում ենք թուրքերի հետ ռուսների ինադու, անգամ ոչ թե ռուսների դեմ, ուղղակի ռուսներին վատություն անելու համար, որ տեսեք մենք, ինձ նաև մի բան է հետաքրքիր, որ բոլոր նրանք, ովքեր հայում են ռուսներին թուրքերի հետ հարաբերություններ ունենալու մեջ համար, միևնույն ժամանակ կողմ են, որ մենք հարաբերություններ ունենանք թուրքերի հետ, ասում են, դե հարևաններ են, բարեկամություն անենք, հարևանություն անենք, ստացվում է, որ ռուսները պետք է զիջեն իրենց բոլոր շահերը, ռուսները թուրքերի հետ բավարարված են։ Սևծովից, եթե սկսած մենք գնում ենք, ռուսները թուրքերի հետ ունեն 7000 կիլոմետր սահման, հասկանում եք, Ղազախստանով, Կասպիցովով, վրա Ադրբեջանով, հետո Սևծովի Թուրքիայով 7000 կիլոմետր սահման ունեն։ Այդ սահմանին կանգնած թուրքերը սպառնում են Ռուսաստանը վերացնելու։ Դա գրած չի, պլակատում գրած չի, բայց նկարած է քարտեզի մեջ։ Էրդողանն է գնում, ես ստորագրում այդ քարտեզների տակ, որ ես Թուրանն եմ սարկում։ Իրենց հարաբերությունները սուբյեկտային են, ռուս-թուրքական հարաբերությունները սուբյեկտային են։ Մինչև այս պարտությունը թվում էր, թե Հայաստան երկիր կա, Հայաստանը հաշվի էին առնում այդ գծագրերի մեջ։ Հիմա, քանի որ Հայաստանը կորցրեց սուբյեկտությունը, ռուսները մեր հետ չեն խոսում, ռուսը այդ որ հավաքել էր, Պուտինը որ հավաքել էր Նիկոլին ու Ալիևին, ինքը բերել էր իր հավաքել էր միայն մի նպատակով, որ ասի, տես հլը որ Հայաստան կա, Ալիև, ես ընդեմ մնում եմ։ Հայաստանի անունից էլ Նիկոլին ասել էր, կանես այն, ինչ որ ես եմ ասում։ Ալիևն էլ ասելա, չէ, սենց չի, ու Պուտինը որ ասեց, հետ են կանգնել այս վերջի մոմենտին, բայց դե մենք հարգում ենք իրանց դիրքորոշում, Ալիևն է հետ կանգնել, Նիկոլը ոչ մի հարցում չէր կարա, ոչ մի ձեն հաներ, Նիկոլը գոյություն չուներ, ինքը իր ֆիզիկապես ներկայությունը միայն ու միայն ռուսական ֆորմալ խաղերի համար էին, թուրքերի դեմ։ Ու դրանց հետո էլ ասին, հիմա էլ կգնաս Իրան, կխաղաս, կներկայանաս, որ Իրանը կարողանա իրեն պաշտպանել։ Ես քեզ օգտագործում եմ, որ ինձ պաշտպանեմ, հիմա էլ Իրանը կօգտագործի քեզ, որ իրեն պաշտպանի։ Եթե չես ուզում, գնա ծախվի թուրքերին, թուրքերը կգան Երևան իրանցով կանեն, հայերին էլ որպես քիսաճիկ աշխատացնեն, եթե չգենոցիդեցին։ Ընտրեք հայեր, այդ լուրջ ընտրություն է, եթե ձեզ ձեռ տալիս, որ թուրքի հետ եք ուզում ապրել, գնա հարց չկա։ Ռուսական բազան հանեք Հայաստանից, հարց չկա, հանեք անասուններ։ Թուրքերի հետ լավ բարի կապրեք։ Քրդերը քանի տարի է, ես չգիտեմ, ես վերջի տարիների պատմությունը գիտեմ, ասենք թե 70-80 տարի։ Բարիջան, դուք կիմանա, քանի 100 տարի թուրքերի գենոցիդից հետո երևի կռվում։ Անավազան ազատագրական պայքար, պատերազմ, սպանություններ 100 տարի կլինի, ամենաքիչն եմ ես ասում, դրանից առաջն էլ հլալ չաշվոտ։ Պետությունն են քրդերը, դարել են 20-30… Ավելի թուրքերը թույլ չեն տալիս քրդերը Իրաքում պետություն ունենան, Սիրիայում ունենան, ասում են, դուք մեր հարևանությամբ չպիտի պետություն ունենաք։ Ես սա փորձում եմ հայաստանցիներին տեղ հասցնել, չի հասնում։
Թուրքերը Պոնտոսի հույներին են լրիվ գենոցիդել։ Այդ տարածքում ոչ մի թուրք չի եղել, հասկանում եք, 10-րդ դարում չկար էլ։ Ոչ մի թուրք չկար, հույներն էին, հայերն էին, քրդերն էին։ Այդ մարդիկ էին ապրում, բան ասորեներն էին։ Եկան գրավեցին լրիվ, հիմա լրիվ Թուրքիա է դա։ Դուք հասկանում եք, իրենց մտածելակերպը մարդկային է։ Գրավող են դրանք։ Վաշկատուն գրավող են, էքսպանսիայի մեջ գտնվող ազգեր են։ Ձեր մոտ էքսպանսիան չկա, ձեր մոտ միայն կողքինին ուտելն է։ Էքսպանսիայի տեսակներ կան։ Կողքինին կարող ես ուտել, դա անձնական էքսպանսիա է, որպես պետություն քո կողքինին կարող ես ուտել ուրիշ պետությանը, դա պետական էքսպանսիա է։ Թուրքը ասում է, ես կողքից թուրքին չեմ ուտում, կգնամ կողքի հային կուտեմ, կողքի հույնին կուտեմ, քրդին կուտեմ, հետո ռուսին կուտեմ, բուլղարին կուտեմ։ Այսքան բանը դուք չեք հասկանում։ Մի բան ասեմ, որ չմոռանամ։ Ես մինչև հիմա հույս եմ ունեցել, Բարեջան, իմ բոլոր հոդվածներում կամ Facebook-ի վարքի մեջ դուք կտեսնեք, որ ես հույս եմ ունեցել, որ հայ քաղաքականության մեջ եղած ընդդիմադիր մարդիկ իրենք կդառնան բյուրեղացման կենտրոններ, իրենք եւս մոտավորապես այս տեսակետներով կմոտենան հարցին, ոչ թե օրվա սուր հարցերով հարցը կդնեն, այլ կխորանան հարցերի էության մեջ ու կոնցեպտուալ կմոտենան հարցերին, կասեն, «Էս է լուծումը»։ Ժողովուրդ, մենք պետք է քաղաքակրթվենք, մարդ դառնանք։ Հիմա ես հասկացել եմ, որ ես մեծ սխալ եմ արել։ Չկա այդպիսի քաղաքական գործիչ Հայաստանում։ Ես չեմ տեսնում որևէ մեկին, որ ասի իր ասածը ճիշտ է կամ առանց իմ անունը տալու ինքն անի նույն բանը։ Բոլորը քննարկում են Նիկոլին։ Այսօր Նիկոլն ինչ արեց։ Լսեք, այս մարդիկ Նիկոլի այսօրվա արածի կարիքը չունեն։ Այդ մարդիկ քաղաքացի դառնալու պրոբլեմ ունեն։ Դուք աշխատեք խոսել այն մասին, ինչը որ քաղաքացիականությունն է ենթադրում։ Չեն խոսելու։ Դրա համար խնդրանք ցեր իմ մոտ ընկերականից, որոնք հասկանում են, կարողա մի բուրր են, 5 հոգի, 10 հոգի չեմ ան։ Իրենք փորձեն, իրենք դառնան բյուրեղացման կենտրոններ ու իրենք քննարկեն հարցերը այս տեսանկյունից։ Մեր դեֆեկտները քննենք, անենք, փորձենք անել, որ ողջ մնանք։ Հնարավոր չի, լսեք, Նիկոլի դեֆեկտները հայտնի են, դուք չեք կարա Նիկոլի դեֆեկտների մասին խոսելով որևէ հարց փոխել, այդ մարդը այդ ձևի է։ Դուք կարող եք ձեր դեմքը փոխել, ձեր աչքերը հանել ուրիշ աչք դնել, չեք կարող։ Վիրահատություն է պետք։ Նիկոլին դուք չեք կարող փոխել։ Նիկոլին դուք չեք կարող վաղը հեռացնել, մի ամիս հետո հեռացնել, մի տարի հետո հեռացնել։ Դրսի հանգամանքները կարող ապատայի Նիկոլին հեռացնեն, բայց ներսում ոչ մի ֆակտոր չկա Նիկոլանով։ Դրսի հանգամանքներն էլ այն դիմադրությունը, որ Նիկոլն ունի, չկան։ Դուք չեք կարող Նիկոլին որևէ ձեռով այդ աթոռից փոքել, որովհետև Նիկոլն ունի 600 000 դեգեներատներ, Նիկոլն ունի ռոբուսերջ, որոնք միշտ պատրաստ են իրեն լեգիտիմացնելու, ու ինքը 1000 տարի կլնի, ինչքան կենթանի մնաց կլնի։ Ինքը իր ցուցակով ձեզ միշտ տանելու է, ընտրեսնելու է, իր ոստիկանով ձեզ միշտ ուտելու է, ու դուք երբեք խելքի չեք գալու, որտեվ արժանապատվությունը պլինտուսին է կիչացրել։ Բան արդյունան, Նիկոլ Փաշինյանը 2017-ին ասում էր ելք կա, հետո պարզվեց ելք ունենք, հիմա ելք կա թե չէ։ Միակ ելքը մարդկանց մարդ դարձնելն է, մենք մարդկությունից ենք ընկել ներքև, սկզբից պետք է դառնանք մարդ, հետո նոր հայ։ Իսկ մենք խապել ենք մեզ, հայ ենք մենք, աղբեր ջան, հայ ենք մենք, ու այդ յալանչի երկը մեզ կերել էր, լաոներ մեզ կերել, զարդներ լաո, խփում են գետին, հայկական կուսակցությունները, հայկական լիդերները, այդ բոլորները պետք է շպրտվեն աղբանոց։ Ուզում ես քաղաքականությամբ զբաղվել, մի էջ գրի, մի էջ գրի, այդ էջով հանդես եկի, հանդես եկ, ծրագրային էջ, բոլորից, Ռոբերտից, Սերժից սկսած, մի էջ ուզեք դրանցից, տեսեք կգրեն իր ամբողջ թիմով, ով ուզում է թող գան միանան այդ մի էջը գրեն, չեն գրի այդ էջը, չունեն այդ պոտենցիալը, լոզունգ են գրելու։ Բա մարդիկ չամաչեն, գնան մտնեն պարլամենտ, ակնոցներով նկարվեն, դնեն թե ազգի տաղանդավոր կանայք են իրանք, տեսեք ոչ մեկը ամոթ չկա լավ։
Բայց մենք տեսնում ենք, որ ձեր ասած այդ մարդ քաղաքացու կերտման համար ոչ մի ջանք գրեթե չի ཐապվում ու հակառակը մեծ գործ է արվում, որ այդ քաղաքացի սպանվի, եթե մի տեղ էլ թաքնված մեկը կա, դրան պետք է ոչնչացնել, բոլորն են այդ գործին լծված, այս պարագայի ի՞նչ անել։ Քաղաքացիությունը փող չի ենթադրում, ուտել չի ենթադրում, քաղաքացիը սովից մերրի, դրա համար այդ քաղաքացին պետք է, ասում եմ, մարդ պետք է դառնա, պետք է մարդիկ իրենց հաշիվ տան, դրա համար ավակ սերունդը, 60-ան սերունդը, որը սովետի կրթությունն ունի ու բանն ունի, պետք է իրենց ընտանիքները մասի լակոտներ ձեններդ կդրեք, դուք 70 եք տարել, դուք պետք է վերադառնաք մարդկային ասպարես, որ այդ արժեքայինը փոխվի, եղունգ ունես, գլուխդ քորին վերանա, առանց դրա հնարավոր չի, եթե դա եղավ, երկրորդ օրը միլիցեն կվերանա ու Նիկոլը կփլվի, բայց Նիկոլը 9 միլիարդով ավելացնում է 3 ամիսը 1, Նիկոլին չես կարա շուրտաս, որովհետև ինքը կաշառում է, հաց է տալի, այդ կաշառք չի, հաց է, լավ բոլ հաց է, ամիսը $1000 մարդափող է տալիս, ում հաշվում ես մարդ, դա գեներալ։ Անդրում Մետաքիրան Նիկոլն էր նույն գիծը տանում, ինչ է ասում, այսօր իր անձը մի կողմ դնելով, ասում եմ ուսուցիչների աշխատավարձը մենք 75,000-ից պետք է դարձնենք 800,000, դա պետք է ինչ-որ ժամանակ, իսկ ոստիկան այսօր 500,000 է ստանում, այդ ձեր ասած միլիցեն այսօր 500,000 է ստանում, այսինքն նախդ միլիցուն, որի անվտանգությունն է ապահում, իսկ հանրություն կրթող այդ մասան ուսուցիչները դեմ մի օր կստանան այդ աշխատավարձը։ Այդ ուսուցիչը այդքան խելք չունի, որ հասկանա այդ ինչ որ դուք ասացիք, բարիս, որ իրանը նախ դա, իսկ քեզ խոստացածը էշի նահատակն է, եթե այսքան վատությունից, վատություն չի, այսքան դժողքից հետո, որ Նիկոլը մեր գլխին սարքեց 4 տարի, այդքանից հետո Նիկոլ լեգիտիմացնողն էր կան, բայց այդ արդեն արժանապատվության հարց է, մեծերի արժանապատվության հարց է, հլը մտածեք, մարդ եք դուք, արա ինչքան կարելի է ձեզ կզացնել, պետությունը ձեռներից տարան, հիմա որպես մարդ մերցնում են ձեզ, ու ինչ եք ուզում, չեք ապրի դուք, հասկացեք, չեք ապրի, հնարավոր չի ձեզ ապրել, այստեղ, ուրեմն ասեմ ձեզ, այս կարևոր բան, հիմնարկներում գոյություն ունի աստիճանակարգ պաշտոնյաների, ասենք թե ներքևում 3 հոգին մի խումբ են, այդ խումբը ունի ղեկավար, հետո այս 3 ղեկավարներն ունեն մի ուրիշ խումբ, դրա գլխին էլի ղեկավար, այստեղ մի 7-8 աշջան գնում է, այդ խմբերը աշխատում են, ամեն մեկ իր գործն ունի, աշխատում են օրվա մեջ 2-3 անգամ, ընդհանուր սելեկտորային խոսակցություններ են վարում, մանանդ հիմա ինտերնետը զարգացած է, ինտերնետով դրանք բան են անում, այդ իրանց քննարկումները միշտ անում են օրվա մեջ, թե ով ինչ արեց, ոնց արեց, ինչի է ճանապարհով, ինչի են ճանապարհով, ուրեմն քննարկում են ներքևի այդ, ասենք 10-12 հոգին, դրանց վերևի առաջնորդներն են, որոնք մասնակցում են քննարկման, դրանց հետևում են էկրանի հետևում այն մյուս վերևի դասի շերտի շեֆը ու այն մյուս շերտը, ի 3 կատեգորիայի շեֆեր մասնակցում են այն ներքևներին ուղղորդելու համար, ամեն օր օրեկան 3 անգամ 4 անգամ, դուք հասկանում եք, այդեղ սխալն անհնարա, սխալը սատկում է, իսկույն քննարկման ժամանակ սատկում է, որտեվ եթե հանկարծ 2 աշճանը սխալվեց, վերևի աշճանի շեֆը, որը շատ ավելի խելոք է, մեծ փորձ ունի, ինքը պատահաբար չի այդտեղ հայտնվել, հայկական էս 600-ի պես, որ պատահաբար բոլերը պատահաբար եկեք այդտեղ այդ դահլիճում վաժնին նստել են, բաներն այդ վաճերն էլ կպցրած, այն ամենավերին շեֆն է միանում, ասում է, տղեք, միգուցե մի քիչ էլ մտածեք, ես այդտեղ պրոբլեմ եմ տեսնում, սա է կապիտալիզմը, այլ ոչ թե կերեք, իրար ջնջխեք, ժամանակակից աշխարհը բարդ է, այս կոմպյուտերները ստեղծելը բարդ է եղել, այս ամեն ինչը սարքելը բարդ է եղել, սարքել են փայլուն մտքի մարդիկ, մի անգամ փորձեք պատկերացնել, թե այս սարքողներն ովքեր են եղել, որոնք գիտեն որ կնոպք են, որ դեդ են, ոնց անեն, որ դու հարմար խոսես, իրենք մտել են քու հոգեբանության մեջ, քու վարքի մեջ, քեզ անալիզել են ու քո համար սարքել են լավագույն պրոդուկտը, այն որ Bentley եք նստում ու վարժնի քշում եք սենց անասունի պես, այդ Bentley սարքել են մարդիկ, իսկ դու անասուն ես, Bentley քշող, ես ներկա Հայաստանում Bentley քշող, Jaguar քշող դեպուտատ կա մի հատ
հաղթականք, դուք անասուն եք, դուք զապից ավելի իրավունք չունեիք, բաբշե էշից ավելի իրավունք չունեիք քշելու, զապը ձեր համար շատ, որտեղ դու բանա ասա մի գիրք է ընդերցում, որտեղ այդ միտքը շատ լավ ձևակերպված է, չինացի մի մտածողներից մեկը, որ վատ ապրող հասարակության մեջ լավ ապրելը անբարոյականություն է. Ես այս վերջի 3 տարին ամռանը լինում եմ Վրաստանում, այդ Եզդիական Ակադեմիայի շրջանակում, եւ ես Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում այդքան գերթանկարժեք մեքենաներ չեմ տեսել, գրեթե չեմ հանդիպել, ինչքան Երևանում. Սա էլ է սովածության արդյունք, երբ որ մարդը վատ հասարակության մեջ ապրում եւ չգիտես որտեղ է ինչ-որ գումարներ ա ձեռք գցում եւ առաջին քայլը այն ալնում, որ մատ գերթանկարժեք մեքենա պետք ա գնի բոլորի աչքը մտնելու համար։ Բա դա ապրոստի ձև ա, բարի ջան, ինքը ունի հետնորդներ, այդ հետնորդները ամեն մեկը իր տիրոջ կրշի տակ ծվարած հավեր են, դրանք երբ որ դուս են գալի կռվի ռազմբիռը անում, չէ՞, իրանք պետք է ասեն, ապե իմ շեֆը Բենտլի ունի արա, քո շեֆը Զապա քշում, կամ ես ինչ իմանամ, բանա քշում, BMW քշում, մենք կարանք ապե իրար հետ խոսանք, մակարդակն ի՞նչ ես ված ա կենթանականի, դա ինքը չի հասկան, ինքը գիտի, որ ինչքան ինքը թանկ քշեց, այնքան իր իշխանությունը մեծ կլինի, ներքևներում չեն թպրտա, իր դեմ թպրտացող չի լինի, Վրաստանը հաղթահարել ա այդ, որովհետև վրասին մարդա ու նաև իշխանության գաղափարն ունի, իրենք միշտ ռուսներին դեմ են եղել, 60-ական թվականներին պալիտբյուրոն որոշում ընդունեց, որ լեզուները պետք է երկրորդական սարքել, առաջնային համարել ռուսերենը, Վրաստանում ապստամբություն եղավ, Հայաստանում ոչ մի ձեն ու ոչ մի հայ մտավորական չի ասում այդ մասին, որ մենք մեր լեզվին տեղ չկանգնեցինք, սովետի դեմ կռիվ տվեցին վրացիք, ու վրացիների բունտի պատճառով մնացածները ևս փրկվեցին, իրենց լեզուները մնացին առաջնային։ Հետաքրքիր է, պարոն Արցունյան, որ այդ մեքենաների հետ կապված իմ կյանքում էլ մի իրադարձություն եղել է, կարծում եմ հետաքրքիր կլինի պատմեմ, ուրեմն մի բարեկամ ունեմ, որը բնությանը ոչինչ չի տվել, բացի իր կերածը հետո բնությանը վերադարձնելու, իր միակ արժեքավոր բանը դա եղել բնությանը եւ մարդկությանը, ուրեմն ես եւ եղբայրս 2015-ին Եզդի փախստականներ են եկել այստեղ, եւ մենք էլ փորձում ենք կոկտել, 3 ընտանիք մենք էինք պահում, ընկերներից, ծանոթներից շատ բաներ վերցնելով, Բեռնատ ազել Մակնիշի մեջով եղբայրը դու շատ եւ բարեկամ դուք շուտ պետք չէ, ինքը մի անգամ ասեց, բայց դուք տեսեք, դուք ու՞մ եք պետք, դուք գազելով եք ման գալիս, իսկ ես ջիպով եմ ման գալիս, եւ իմ մեքենան տեսնելուց մարդիկ զգաստանում են, կարծում են կարևոր մարդ ա եկել, կարևոր մարդ ա իրենց յու համայնքի մոտեր գալիս, եւ ինչ որ իմաստով ճիշտ էր ասում, հասարակության մտածելակերպի տեսանկյունից, որովհետեւ դե տեսնում են, ասում են զելով եկել են ինչ որ բան են ծավալում, բայց կարևոր միտքեր ասում, կարծում եմ մեր այսօրվա մասին ուրեմն տեսեք, նախկինում հետ գնանք մի քանի դար, մարդիկ այնքան աղքատ էին, իրենք չեն կարող լավ հագուստներ հագնել, դրա համար շերտավորվածությունը արտաքին տեսքի վրա էլ եկավ, քուշորերից կարելի էր դատել, թե դու ով ես, անցյալ դարի սկզբին արդեն այդ կոստյումը, որ մեջ մտավ, փողկապը մեջ մտավ, դա դարձավ անհասանելի ու նաև տարբերում էր աշխատանքի բնույթը, թե դու ինչ բնույթի աշխատանք ունես, երբ որ գալիս ենք մեր օրերին, գյուղացի ցանկացած թրիկավոր, որ գալիս է Երևան, կաստուկը կապման, Նիկոլի ամբողջ թիմը թրիկից դուրս են եկել, կաստուկը կապել են, կոստյումը հագել են, ասես կանգնել են, դու չես կարող տարբերել իրեն կրթվածից, իր արտաքին ատրիբուտիկան ունի, մանավանդ մորուքն էլ հիմա մեջտեղ մտավ, մորուքն ունի, ակնոցել են դնում, փողկապն ունի, գաստուկն ունի, վերջ, ինքը արդեն լիարժեք մարդ ա, բա դրան եթե գումարում ես նաև իշխանական ատրիբուտիկան, Բենտլին ես գումարում, լավ մեքենան ես գումարում, ինքը դառնում արդեն վեր, արդեն հարց լուծող ա ինքը դառնում, այսինքն կրթությունը, գիտելիքը, մասնագիտականությունը, իր ունակությունները, իր կյանքի փորձը, ոչ մեկ արդեն արժեք չունեն,
Այդ արտաքին ատրիբուտիկան փոխարինել է ամեն ինչին։ Մենք պրիմիտիվ ասել ենք մինչև անասնականի աստիճան։ Դրա համար դրսում մի հակառակ բան տեղի ունեցավ։ Երբ որ այդ փողկապը պիջակը այդ կոստյումը դարձավ հասանելի բոլորին, հարուստները մի տեսակ փոխանց ուրիշ նարեցին, սկսեցին ջինս հագնել, գաստուկ երբեք չեն հագնում, ամենա Սթիվ Ջոբսը։ Հա, հասարակ տեսքով ես մի հատ այդտեղ ընկեր ունեմ, ընկերություն ենք անում, միլիոներա։ Եթե ինքը քաղաք է գալիս, մի քիչ բան անում էլի, մի քիչ նորմալի է բերում, բայց ինքը շեշտում է, որ ինքը հասարակ է հագնված։ Ասենք թե ճիտկավոր կոշիկներով այդպես գյուղացու համար հատուկ, ֆերմերների համար հատուկ շորեր կան։ Այդպես շատ որակով են, թանկ են, բայց ֆերմերական շոր են։ Այդ շորերով է գալիս, երբեք գաստուկ չի ակնի, տեխասի այդպես բանով, թելերով գաստուկ կա, դրանից կհակնի, մի հատ մաշված գլխարկ կդնի։ Դա էլ ընդգծում է, որ ես էլ ուրիշ ձևով ձեզանից չեմ, ես այդ գաստուկավորներից բաց եմ։ Մենք հասել ենք այդ գաստուկի աշճանին, այդ հասարակ հարստությանը չենք հասել։ Երբ որ դու հարուստ ես քո ուղեղի շնորհիվ, քո ունակությունների շնորհիվ, ու արդեն քեզ պետք չի ցույց տալ, որ ես հարուստ եմ արտաքինի շնորհիվ, դիրքի շնորհիվ։ Մեր մոտ էլ այն սպիտակ շոր հագնող ես բալախան հագնողը կա, չէ՞, ինքը այդ էլ է տարբերակիչ նշան, չէ՞։ Ինքը բոլորս տարբեր է, չափսերով, բաներով, շորերով, կարակ են անեկարա, էլ կարակ են անեկարա։ Սա վայրենություն է։ Շատ լավ, բան Արցունյան, հետաքրքիր էր լսել ձեզ, գրեթե մեկ ժամ զրուցացինք, ձեզ էլ չծանրացնենք, նաև հեռուստատողների շատ բաներ չանենք, բայց իրականում շատ փոխվելու բան է, եւ մենք ինքերս պետք է փոխվենք։ Մեզանից պետք է սկսենք։ Դա եթե մենք դառնանք քաղաքացի, մեր ընտանիքներին դարձնենք այդպեսին, ընկերներին փորձենք դարձնել այդպեսին, մեկ էլ տեսնենք բավական բան փոխվեց կյանքում։ Դրա համար պետք է ֆինանսավորվի նորմալ խոսողը, ճշմարտություն ասողը, բացատրողը, ոչ թե այն մարդը, որն ասում է, թե Նիկոլը Վաղաչեմ այսօրը գնալու է, կամ Նիկոլն է սարեց, Նիկոլն է նարեց, այլ պետք է հնարավորություն ունենա իր ապրուստն ունենալու ընդհանուր բաներ բացատրող մարդը։ Մարդուն մարդ սարքող մարդը։ Ես կուզեմ։ Շնորհակալ եմ։